բայց ես միամիս արդեն հացադուլի մեջ եմ, խնդրում եմ մարդու իրավունքների պաշտպանը, բայց դուք մարդու իրավունքի պաշտպանը չեք գներեք, ներգայացիչը գալիս են, գնում են, բայց արդյունք չեմ տեսնում, Վլադիմիրը մի քիչ առաջ եկավ, չեն կարողանում, քանի որ ես կամ տեսնելու եմ մարդու իրավունքի պաշտպանը, եթե գա ես ազգի մեջ Հայաստանում, դե ինձ աշխատող, դեղագալ բեչի, գներեք 1000 ներեգություն իմ հարգանքով, իմ ամեն ամբողջ հարգանքով, բայց ես կամ մարդու իրավունքի պաշտպանը գալիս եմ, իր դեղագալները, ցեզլման, իմ հարգանքով, ցեզլման, իր աշխատողները ինձ բեչի, ես արդեն մի ամիս հացադուլի մեջ եմ, ես արդեն այդքան հայտարարություն եմ արել, չէ, ես ինձ բեչի ցեզ հետ խոսալ, շնորհակալ եմ, մարդուն իրավունքների պաշտպանին գասեք, տող գա, վերջ։